Բարի երեկո հարգելի հեռուստադիտող Առնյուզը շարունակում է աշխատանքը այսօր մարտի 1-ն է ողբերգական իրադարձություններից 13 տարի անց Հայաստանի Հանրապետության քաղաքացիները դարձյալ երկու մասի են բաժանվել բարիկադների երկու կողմում վարչապետի աթոռն զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները հավաքվել են Հանրապետության հրապարակում ընդառաջելով Նիկոլ Փաշինյանի կոչին, որը երեկ արել էր որով իր համակիրներին կոչ էր արել հավաքվել Հանրապետության հրապարակում, որտեղ այս պահին ընթանում է իր ելույթը, որին հաջորդելու է քայլեր, իսկ Բաղրամյան պողոտայում, Բաղրամյան 19-ի դիմաց, Ազգային ժողովի շենքի դիմաց հայրենիքի փրկության շարժման հազարավոր համակիրներ հավաքվել են պահանջելով նրա հրաժարականը եւ դատապարտելով ազգը պառակտելու Նիկոլ Փաշինյանի արդեն վերջին 3 տարիների քաղաքականությունը Մենք հետևում ենք իրադարձությունների զարգացմանը, այսօր ամբողջությամբ ներկայացնելու ենք երկու ճամբարների ղեկավարների մասշտաբով ելույթները փորձելու եմ վերլուծել, բայց ամենակարևոր հորդորը, որ կարելի է անել զերծ մնալ սադրանքներից, զերծ մնալ հնարավոր բախումներից, ինչի ազդանշանները արդեն կան, այս թողարկման ընթացքում անդրադառնալու եմ նաև այն բազմաթիվ կոչերին եւ քայլերին, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փորձում է իրականացնել եւ արդեն իսկ փորձել է իրականացնել ամբողջ մարզերից հավաքագրելով եւ ստիպողաբար պետական ապարատի տարբեր գերատեսչությունների, նախարարությունների, մարզպետարանների, տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակում գտնվող բոլոր աշխատակիցներին, նրանց ընտանիքների հետ միասին ստիպելով նստել ավտոբուսներ եւ ժամանել Երևան մասնակցելու իր երթին։ Այս պահին լսում եք հայրենիքի փրկության շարժման մասնակիցները շարունակում են վանկարկումները Նիկոլ Փաշինյանի հասցեին անվանելով նրան դավաճան, այստեղ խոսույթի հիմնականում ծավալվում է Արցախի շուրջ եւ ոչ թե ի տարբերություն եւ ոչ Նիկոլ Փաշինյանի ելույթի նման, որտեղ կարծեք նախընտրական ելույթ է խոսում է Հայաստանի հնարավոր զարգացման, կոռուպցիայի դեմ պայքարի, ինչպես նաև քիչ առաջ նա հայտարարել էր, որ խոսելու է մարտի 1-ի դեպքերի մասին, ինչպես նաև հոկտեմբերի 27-ի վերաբերյալ ինչ-որ բացահայտումներ անելու։ Այս բոլոր հարցերին անդրադառնալու եմ այս թողարկման ընթացքում, մի պահ առաջարկում եմ նորից միանալ Բաղրամյան 19, որտեղ, ինչպես նշեցի, ընթանում է հայրենիքի փրկության շարժման համակիրների եւ ղեկավարների հավաքը, այստեղ չեն դադարում վանկարկել Նիկոլ հեռացիր, որովհետև այս կառավարությունը պարտվողական է, կապիտուլյացիա ստորագրած կառավարություն է, վարքյան առաջ հանուն Հայաստանի անվտանգության պետք է հեռանա։ Առաջարկում եմ վերադառնալ հանրահավաքին, որից հետո կշարունակենք եւ կփորձենք վերլուծել նաեւ մասնագետների օգնությամբ հասկանալ ինչ է կատարվում։ Եվս մեկ անգամ իմ հորդորը, իմ խնդրանքը բոլորին զերծ մնալ տեղեկատվական եւ գործնական այն բոլոր քայլերից, որոնք կդրթեն մեր հայրենակիցներին գնալ սադրանքի եւ ողբերգական իրադարձություններից 13 տարի անց դարձյալ կրկնել այն չարաբաստիկ իրադարձությունը, որը պատեց մեր ժողովրդին։ Հարգելի հեռուստադիտող, մենք շարունակում ենք լուսաբանել իրադարձությունները Բաղրամյան պողոտայի վրա, այս պահին հայրենիքի փրկության շարժման համակիրներ իրենց հեռախոսների լույսերը բարձրացրած համերաշխություն են հայտնում նաև մեր բոլոր այն հայրենակիցներին, որոնք պահանջում են Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռն զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի եւ նրա գլխավորած կառավարության հրաժարականը, որը ստորագրեց այս կառավարությունը կապիտուլյացիայի խայտառակ պայմանագիրը նոյեմբերի 9-ին, որով ինչպես այստեղ ելույթ ունեցողները բոլորը ընդգծում էին, դա Հայաստանի անվտանգության համար ամենալուրջ սպառնալիքն է եւ Նիկոլ Փաշինյանի աթոռի մնալու ցանկացած մեկ հավելյալ վարքյան շարունակում է սպառնալիք հանդիսանալ մեր ժողովրդի եւ պետության համար։ Զուգահեռ ես նաեւ լսում էի Հանրապետության հրապարակում ընթացող հավաքի, որ հրավիրել էր Նիկոլ Փաշինյանը, վարչապետի աթոռն զբաղեցնողի գլխավոր ելույթը, սովորույթի ուժով Նիկոլ Փաշինյանը
միտինգի DJ-ի դերում էր եւ պետության ղեկավարի պահվածքին ոչ արիր եւ հայտարարություններով եւ պահվածքով եւ կարելի ասել ժեստիկուլյացիայով եւ ձայնի տեմբրով, որը ավելի շատ սպառնալիք էր իր մեջ պարունակում։ Եթե փորձեմ 3 գլխավոր հիմքերի վրա դնել Փաշինյանի ելույթը, որը մինչև այս պահը շարունակվում է, ապա առաջինը կարող եմ առանձնացնել մարտի 1-ի գլխավոր խորհրդից շեղվելը եւ այն տրանսֆորմացնելը, ներկայացնելը որպես հերթական անգամ սևերի եւ սպիտակների միջև պայքար։ Ընդամենը ձևական մի քանի խոսք մարտի 1-ի իրադարձությունների մասին, բնականաբար անտեսելով այն հանգամանքը, որ ինքը գլխավոր դերակատարում է ունեցել 13 տարի առաջ ողբերգական այս իրադարձությունների ժամանակ ոստիկանական ուժերի եւ պետության իրավապահ համակարգի դեմ մարդկանց հրահրելու հարցում անտեսելով իր դերը եւ այդ ամբողջը տեղափոխելով ընդհանրապես ուրիշ դաշտ եւ ներկայացնելով մարտի 1-ը որպես հերթական անգամ թալանչիների եւ չգիտեմ ում դիմաց դեմ պայքար։ Բնականաբար երկրորդ խնդիրը, որը առանցքայինն էր Նիկոլ Փաշինյանի ելույթում, գեներալ գնդապետ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի հրաժարականի վայրկյան առաջ հեռանալու խնդիրն էր, ինչը փորձում էր ներկայացնել որպես պետության ապագա զարգացման եւ մեր անվտանգության ամրապնդման գլխավոր գործոն։ Այստեղ հարկ եմ համարում հիշեցնել, որ չկա որևէ երկրի adekvat ղեկավար, որը հայտարարի իլուր աշխարհի, որ իր զինված ուժերի գլխավոր շտաբի պետը խոչընդոտ է հանդիսանում պետության անվտանգությանը, սա նորամուծություն է մեր խոսույթում, եթե կարելի ասել, որովհետև այսօր ինչպես գիտեք, նաև Նիկոլ Փաշինյանը հանդիպել է նախագահ Արմեն Սարգսյանի հետ եւ մամուլում շրջանառվող տեղեկությունների համաձայն փորձել է բոլոր ճնշումները կիրառել հանրապետության նախագահի վրա, որպեսզի նրան ստիպի ստորագրել այն որոշումը, որով գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը ազատվում է պաշտոնից։ Սա երկրորդ խնդիրն էր եւ այս շրջանակում պարզապես ուզում եմ հիշեցնել Նիկոլ Փաշինյանին, որ զուգահեռ այն խոսույթը, որ ինքը տանում է այս վերջին 2-3 օրերի ընթացքում, ամբողջությամբ փորձում է բովանդակային առումով խեղել իրողությունները, անտեսելով եւ մոռացության մատելով այն հիմնական սխալ շեշտադրումները, որ վերջին 4-5 օրվա ընթացքում ինքը արտասանեց իր կառավարության տարբեր անդամները փորձեցին մեր պետությունը շատ ավելի վատ վիճակում դնել, խոսքը ամերիկյան Boeing օդանավի, ինչպես է Իրանին հնարավոր վաճառքի կամ առևանգման, եթե կարելի է ասել, խոսքը գերճշգրիտ Իսկանդեր զենթահրթիռային համալիրի, այսպես վերաբերյալ սկանդալային հայտարարություն էր, որի մասին ոչ մի բան չխոսեց եւ բնականաբար այս ընթացքում իր հանրահավաքի մասնակից մեր հայրենակիցներին փորձեց ներկայացնել այդ ամբողջը դարձյալ սև սպիտակի արհեստական եւ ոչ մոդայիկ խոսույթի շրջանակներից դուրս։ Այստեղ Թուրքիայի հեղաշրջումների փորձի մասին եմ ուզում պարզապես խոսել։ Եթե նկատենք Նիկոլ Փաշինյանը խոսում է անընդհատ, որ բանակը կամ բանակի սպայակույտը փորձում է հեղաշրջման փորձ կատարել եւ ընթացքում նաեւ մեր սահմանադրության եւ զինված ուժերի մասին բազմաթիվ օրենքներից մեջբերումներ կատարեց։ Բնականաբար հերավար պոլեմիկայի մեջ չեմ ուզի մտնել, բայց եթե Նիկոլ Փաշինյանը դեց մեկ հստակ պատկերացում ունենար զինված ուժերի դեմոկրատական կառավարման համաշխարհային փորձի ավանդույթների մասին, նման մերկապարանոց հայտարարություններ չէր անի, որովհետև զինված ուժերի գլխավոր շտաբի պետը եւ նրան աջակցող մեր սպաները, գեներալները, բարձր սպայական դասը ոչ թե հեղաշրջման փորձ են կատարել, այլ սա շատ կարևոր հանգամանք է, ընդամենը հայտարարել են, որ քաղաքական գործընթացները պետք է հունավորել, որովհետև Հայաստանի անվտանգությունը ենթադրում է ոչ արկածախնդիր քայլերի ձեռնարկում, ինչը որ անում է վարչապետի աթոռն զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը այսօր
քննադատական խոսք է հղել ընդհանրապես հեղաշրջումների փորձին, եթե նկատեցիք, այս գործընթացները սինքրոն են ընթանում եւ կարելի է համեմատել Նիկոլ Փաշինյանի ասածը Էրդողանի ասած հետ, որովհետեւ նույն հերավոր 97 թվականի փետրվարի 28-ին Թուրքիայում Ազգային անվտանգության խորհուրդը, կարելի ասել գլխավոր շտաբը, սպիտակ հեղաշրջման փորձ կատարեց եւ ուլտիմատումի կամ վերջնագրի միջոցով քաղաքացիական իշխանության այն ժամանակ Թուրքիայի վարչապետի Աթորմզբայստոն Նեջմեդին Էրբականին հեռացրեց իշխանությունից, Էրդողանը քննադատեց եւ քանի որ այն ժամանակ ինքը Ստամբուլի քաղաքապետի պաշտոններ զբաղեցնում, փորձեց այդ ամբողջը ներկայացնել եւ պատկերացրեք, որ Նիկոլ Փաշինյանը գրեթե նույն զուգահեռներն է անցկացնում խոսելով այդ ամենի մասին, չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանին այս նույն խոսույթը, որ ինքը առաջ է մաղում, առաջ է տանում, ամբողջ աշխարհում, բացի Թուրքիայից եւ Ադրբեջանից, ոչ մի այլ պետություն, ոչ այլ պետությունների ղեկավարներ չեն խոսում նույն բովանդակությամբ, որ Հայաստանում բանակը փորձում է կամ փորձել է հեղաշրջման փորձ կատարել։ Նիկոլ Փաշինյանի երրորդ կարևոր հենասյունը, այսպես եթե կարելի ասել իր ելույթի, խոսեց սահմանադրական փոփոխությունների մասին, սա սպասված, ակնկալված նարատիվ էր կամ թեզ էր, որը առաջ է որտեղից սկսվեց եւ որտեղ հասցրեց իր ամբողջ հանրահավաքի թեզերը, չմոռանանք ինքը մարտի 1-ի մասին պիտի խոսեր այսօր, խոսեց հոկտեմբերի 27-ի մասին շատ հպանցիկ, որոշ պոպուլիստական իր ոճին բնորոշ հայտարարություններ արեց եւ ամբողջը հասցրեց, կարելի ասել գագաթնակետը պիկը իր ելույթի, սահմանադրական փոփոխություններն են, որոնք հնարավոր է տեղի ունենան ընթացիկ տարվա հոկտեմբերին։ Եվ ինչպես ակնկալվում էր եւ ինչի մասին բազմիցս խոսել եմ, Նիկոլ Փաշինյանը ծրագրում է պոպուլիստական հայտարարությունների միջոցով մոբիլիզացնել իր ընտրազանգվածը, պահել այնպիսի վիճակում, որ հոկտեմբերին տեղի ունենան սահմանադրական փոփոխություններ հանրաքվեի միջոցով եւ պետության խորհրդարանական կառավարման համակարգը ամբողջությամբ անցնի կիսանախագահական կառավարման համակարգի։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի ամբողջ նպատակը իշխանությունը հավերժացնելն է եւ վերադառնալը կիսանախագահական կառավարման համակարգին, ձգել ժամանակ, համախմբել ռեսուրսները եւ ամբողջությամբ բուն Հայաստանի անվտանգության գլխավոր օրակարգերից շեղելով խնդիրը մարդկանց կամ իր ընտրազանգվածին հասնել այն վիճակին, որ ինքը պետք է դառնա պետության նախագահ, բնականաբար այս ամբողջ ընթացքում իր խոսույթը համեմելով երկիրը թալանացների, չգիտեմ եւ այլն այդ նույն հնամաշ եւ մոդայից դուրս մնացած այսպես ելույթներով եւ թեզերով։ Այնինչ Բաղրամյան 19-ի վրա հավաքված 10,000 գերազանցող մեր հայրենակիցները եւ նրանց ներկայացնող հայրենիքի փրկության շարժման ղեկավարները ամբողջ ընթացքում խոսում են Հայաստանի անվտանգությունն ապահովելու անհրաժեշտության մասին։ Նիկոլ Փաշինյանը վարկյան առաջ պետք է հեռանա, որովհետեւ այնքան է փխրուն դարձել Հայաստանի անվտանգությունը, Զանգեզուրի սահմանները, Սյունիքի սահմանները անվտանգ չեն, Արցախը չունի որևէ կարգավիճակ, Թուրքիան եւ Ադրբեջանն են միայն, որոնք աջակցում են Նիկոլ Փաշինյանին եւ այն սովորական թեզերը, որ անցած 4 ամիսների, 3 ամիսների ընթացքում, եթե կարելի ասել, ընդդիմությունը կամ հայրենիքի փրկության շարժման ղեկավարները առաջ էին տանում։ Ես առաջարկում եմ մի տեսանյութ դիտել, թե ինչպես Նիկոլ Փաշինյանը օգտագործելով ֆինանսական եւ վարչական բոլոր ռեսուրսները ամբողջ օրվա ընթացքում բոլոր մարզերից, տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակից մինչև պետական վարչական լծակներ օգտագործելով մարդկանց ստիպողաբար ավտոբուսներով բերել են Երևան, ոչ միայն պետական համակարգը, նաև մասնավոր հատվածը, մասնավոր բիզնես հատվածը, որը սերտ հարաբերություններ ունի Նիկոլ Փաշինյանի հետ, մարդկանց իրենց ընտանիքներով, նախարարությունների աշխատողներ, տեղական ինքնակառավարման մարմինների աշխատողներ, մարզպետաներ, ինքս ինձ անձամբ այսօր տասնյակ նամակներ են գրել, անուններ բնականաբար չեմ հրապարակի անվտանգությունից
ելնելով մարդիկ թախանձակին խնդրում էին մի հնար անել, որովհետև չեն ուզում հայտնվել Հանրապետության հրապարակում, չեն ուզում բաժանարարային գծերին, որ Նիկոլ Փաշինյանը գծել է մասնակից է դառնալ, բայց նրանց ստիպում են այլապես սպառնացել են ազատել նրանց աշխատանքից։ Իմ գործընկեր Վովա Հովսեփյանը պատրաստել է մի տեսանյութ, թե ինչպես երեկվանից ամբողջ պետական վարչական ապարատը լծված է եղել Նիկոլ Փաշինյանի համակիրների այսպես հավաքագրման եւ նրանց տեղափոխմանը Երևանի մայրաքաղաք Երևանի Հանրապետության հրապարակ։ Դիտենք տեսանյութը, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր թողարկումը։ Իշխանությունը երթին մարդ հավաքելու համար գործի է գցել գյուղապետներին, մարզպետարանների աշխատակիցներին։ Նրանք էլ աջուձախ են զանգում, մարդ հավաքում, խոստանում ապահովել տրանսպորտով, որ հրապարակը դատարկ չերևա։ Բոլոր ըստիչներին դերեն անհարմար վիճակի մեջ, բոլոր, ամբողջ Արմավիրի մարզում։ Դպրոցում ասել են, որ պետք է անպայման գնանք ցույցերի, հավաքում եք, կոլեկտիվով գնում եք ցույցերի, բոլոր ըստիչները, մարզպետարանից ստիպում են, մարզպետը, բոլոր դպրոցների զանգել է տալիս պարտադրում մասնակցելու ցույցերի։ Նիկոլի կողմից, որին դեմ է ամբողջ դպրոցների անձնակազմը։ Արմնյուզ զանգած քաղաքացին հայտնեց դպրոցում Արմավիրի մարզպետի անունից սպառնում են պարտադրում հասնել Երևան։ Արագածոտնի օրգովում են երթին մարդ բերելու կազմակերպման հարցերով ակտիվ զբաղվում։ Դպրոցի դիրեկտոր Տոնոյան Հովանեսը ուսուցչական կոլեկտիվին ստիպում է, որ գնան Փաշինյանի հանրահավաքին մասնակցեն։ Իսկ գյուղապետ Մանուկյան Արայիկը աշխատողների եւ ուրիշ գյուղացիների, որոնց որ կարենմա ինքը համոզի տանի մարզպետի հրահանգով։ Մեդիապորտի Տելեգրամի ալիքը ձայնագրություններ է հրապարակում, որտեղ այսօրվա իշխանության ներկայացուցիչները մարզպետի խորհրդական, փոխքաղաքապետ, գյուղապետ պատմում են Փաշինյանի երթին մարդ բերելու գործն ինչպես են կազմակերպում։ Լոռու մարզպետի խորհրդական Արմեն Հարությունյանը պատմում է ինչից է սկսել, ուր հասել։ Մարզում այսօր սա օրը աշխատել ենք զանգերով, հանդիպումներով, մարդկանց ողջում քանակ ենք։ Հասկացա։ Իսկ Արմեն ջան, ինչ խնդիր կա, տրանսպորտ բան պետք է տեղաշարժը ապահովելու համար։ Այսօր կակրած նոր հետ էի մտածում էլի, որ մի քիչ մեր բաները, խոստովացները օբշի որ կան, ոնց որ կարող է մենք տրանսպորտի խնդիր ունենանք էլի, բայց լավ որ տրանսպորտը պայմանավորված է։ Տրանսպորտը պայմանավորված է նորմալ է, այսինքն։ Իսկ ֆինանսական ինչ-որ կամ վառելիքի խնդիր պետք է լուծել։ Չէ, լավ որ ամեն ինչ նորմալ է։ Հասկացա։ Էջմիածնի փոխքաղաքապետն էլ քաղաքի բնակիչներին ասել է Երևան գան սեփական ավտոմեքենաներով։ Պրինցիպի ես շատ տրանսպորտի հետ կապված բան չեմ արել, հիմնականում մարդկանց ասել եմ մեքենաներով, որ հետո, չգիտեմ, պոզուպոզ չկպցնեն, ասեն բանարի, վարչական ռեսուրս կիրառին ավտոբուսներով լցին բերին զորով զուտ, այս բանի համար այդքան չեմ էլ խորաց այդ ավտոբուսների վրա, ճիշտ ասած։ Հասկացա, հա, այդ խոսակցությունը ճիշտ է կանում, զգուշացրեք։ Եթե դա խնդիր չի, լինի ավելի լավ, բայց ես զուտ բան չեմ արել, կոնկրետ այդ ուղղությամբ չեմ աշխատել, ասել եմ բան արեք։ Հիմնականում ամեն մեկը ձեր ավտոներով, ինչքան կարակ ավտոներով եկեք, որ էլի հետներ այդ մարդը։ Իսկ այդ խնդիրը լուծած է, այսինքն հիմա խնդիր չկա, բոլորը իրանց մեքենաներով կարողանալու են գան։ Կոնկրետ տենց թիվ չեմ կարող ասեմ, նենցա որ բոլորին հավաքելու եմ հիմնականում հրապարակ, շատերը նենց գնալու են ուղղակի իրանց պասաժիրով, արդեն լիքը։ Մնացածին ասել եմ։ Իսկ վառելիքի խնդիր կարող է պետք է լուծվի, թե արդեն այդ լուծած է։ Չէ, որ այդպես խնդիր լինի բան կանենք։ Շիրակի Մեղրաշենի գյուղապետն էլ է անկեղծացել երաշխավորել, գյուղից մարդիկ կգան Հանրապետության հրապարակ Փաշինյանի կազմակերպած երթին։ Ամեն ինչ կապահովենք մոտ 150 մարդ մեր կողմից կլինի։ Հասկացա։ Իսկ ընդհանուր դպրոցի տնօրեն բան մանկապարտեզի բոլորին տեղյակ եք, բայց դա մաքսիմում թիվը։ Մենք այսքան գյուղից կապահովենք, բայց ուսանողներ այդտեղ Երևանում շինարարության վրա աշխատող մարդիկ բաներ բոլորին կասեք նորից այդտեղից կգա։ Հասկացա։ Իսկ քանիսին եք դուք ձեր մոտից շարժվելու, մեկ էլ մոտավոր երբ կհասնեք, էլի։ Երեքին եք պայմանավորվել։ Մեդիապորտը նաև լուսանկարներ ու հոլովակներ է հրապարակում, ինչպես են այս մարդկանց տեղափոխումը կազմակերպում հրապարակը լցնելու համար։ Նախորդ իշխանություններին պատեհ-անպատեհ պոչուականջ կպցնող այս իշխանությունը կաշին փրկելու համար արդեն չգիտի ինչ անի։ Պրիմիտիվ քայլերով ու պարզունակ ձևերով փորձում է սեփական իշխանությունը մի կերպ պահել հոգեվարքից առաջ։ Վովա Հովսեփյան, Սուրեն Պողոսյան, Armnews
Շնորհակալություն հարգելի հեռուստադիտող, մենք շարունակում ենք մեր աշխատանքը, Արմյուզի տաղավարը ինչպես գիտեք տեղափոխվել է արդեն ուրբաթ օրվանից Բաղրամյան պողոտա, որտեղ ընդդիմության եւ նստածույցը կարելի է ասել եւ գործողությունները շարունակում են, պահանջելով վարչապետի աթոռնզբաղեցնող Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ նրան մեղադրելով նոյեմբերի 10-ի հայադավ կապիտուլյացիայի հայտարարությունն անելու եւ պահանջելով նրա ու կառավարության անապահ հրաժարականի եւ հեռացումը Նիկոլ Փաշինյանի ելույթը մինչև վերջերս շարունակվում էր Հանրապետության հրապարակում շատ կարճ եւս մեկ անգամ հիշեցնեմ նա գլխավոր խնդրից ուշադրությունը մարդկանց փորձում էր շեղել եւ չկենտրոնանալով Արցախի կարգավիճակի, Հայաստանի անվտանգության, Հայաստանի սահմանների անվտանգության խնդրին առաջ քաշեց մի քանի թեզեր, որոնք կարելի է եզրափակել 3 կետում կարճ ներկայացնեմ։ Նա մտադիր չէ նահանջել, նա մտադիր է մինչև վերջ շարունակել, երկրորդ ստեղծում է այնպիսի միջավայր եւ գործիքակազմ, որը պիտի օգտագործի, պիտի գործածի հոկտեմբերին հնարավոր սահմանադրական փոփոխություններ կատարելու եւ պետության խորհրդարանական կառավարման համակարգը տեղափոխել կիսանախագահական կառավարական դաշտ եւ երրորդ թիրախում պայելով զինված ուժերի գլխավոր շտաբի պետին եւ այն սպայակազմը, որը պահանջում է նրա անհապաղ հեռացումը։ Այս բոլոր իրադարձությունների ֆոնին Հանրային խորհուրդը փորձում է անվտանգության բարձիկի դեր կատարել եւ փորձում է երկու կողմերի միջև երկխոսության հարթակ ստեղծել։ Այսօր հանրային խորհրդի երկու անդամին եմ հյուրընկալել Վարդան Մարաշելյանին եւ Գևորգ Մկրտչյանին, նրանք իմ հյուրերն են եւ փորձեմ պարզել նրանց հետ ինչ առաջարկով են իրենք փորձում կամ փորձել հանդես գալ, ով է խափանում այդ ծրագրի եւ ինչ խոչընդոտներ կան։ Բարև ձեզ, պարոն Այգ։ Պարոն Մկրտչյան, երևի ձեզ սկսեմ, ինչ է փորձում, ինչ դեր է փորձում ստանձնել հանրային խորհուրդն այս հարցում։ Իմ կարծիքով առաջին խնդիրը, որ մենք պետք է գիտակցենք պահի լրջությունը, որովհետև այսօր մեր ազգային կարևորագույն խնդիրներից մեկը գիտակցել ճակատագրական ինչ խնդրի առաջ են կանգնել խաչմերուկին։ Արցախյան պատերազմից հետո, երկրորդ պատերազմից հետո ինչ իրավիճակ է քաղաքական, տնտեսական, մշակութային եւ ոչ միայն ներքաղաքական, այլ նաեւ տարածաշրջանային զարգացումները ուր են տանում այս մեր տարածաշրջանը այս բարդ իրավիճակում։ Հանրային խորհուրդը բնականաբար իր դերակատարությունը ունի եւ իր նախաձեռնությամբ է հանդես եկել, հանդիպումներ է ունեցել նաեւ հանրապետության վարչապետի հետ, քննարկել էին նոյեմբերի 19-ին դեռևս 2020 թվականին փոքր կազմով 14 հոգանոց խմբով մենք հանդիպում ունեցանք ստեղծված իրավիճակում լուծումներ գտնելու, հասկանալու ինչպես կարող ենք այդ չարաբաստիկ փաստաթղթի տակից դուրս գալու, կոպիտ ասենք։ Եվ այս տեսանկյունից շատ կարևոր էր մեզ համար հասկանալու, որ պետք է ձևավորվի համերաշխության, համաձայնության այն կառավարությունը միասնության, որտեղ ներգրաված լինեն ինչպես Ներկայացում ազգային համաձայնության կառավարություն պետք է ձևավորվի Նիկոլ Փաշինյանի ներկայացում մասնակցությամբ։ Տեսեք, կողմերը փաստացի մենք ինչ ունենք այսօր։ Ունենք իշխանություն եւ նրան սատարող մեծ թվով քաղաքացիներ, որոնք գնում են ասելով, որ դուք մեր վարչապետն եք, մեր կողմից ընտրված։ Մենք ունենք ընդդիմություն, որ պահանջում է հրաժարական։ Երկու կողմերը այս պահի իրականացնում են ցույցեր։ Որն է դրա լուծումը։ Բնականաբար ազգային միասնության կառավարության ձևավորումը։ Ում գլխավորությամբ կլինի դա հանրապետության նախագահի, ընդդիմության, գործող իշխանության, սա քննարկման խնդիր է, բայց որ դա պետք է տեղափոխվի քննարկման դաշտ, այստեղ կարծես թե այսօրվա իրավիճակը ցույց է տալի, որ լավագույն լուծումներից մեկը կարող է լինել։ Դրա համար մեր կոչն է ձևավորել այդ պլատֆորմը, տեղափոխել մեր բարդ խնդիրները ազգային հարթակ, քննարկման հարթակ, որտեղ ոչ թե էմոցիաներ խոսեն, այլ պրոֆեսիոնալ իրավիճակից դուրս գալու ճանապարհային քարտեզը ձևավորվել, որը որ ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Շատ բարի, պարոն Մարաշելյան, հանրային խորհուրդը ինչպես պարոն Մկրտչյանը նշեց, փոքր կազմով, նեղ կազմով հանդիպել էր նաև վարչապետի աթոռնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանի հետ, հստակ պահանջ էր ներկայացրել։ Մենք հիշում ենք նաև այն սկանդալային իրադարձությունները, որ այդ հանդիպման ժամանակ տեղի ունեցան,
հանրային խորհրդի անդամները պարզապես իրենց դիմումն էին պատրաստում շպրտել եւ դուրս գալ այս պարտականություններից, եթե կարելի ասել, ինչ տեղի ունեցավ այդ հանդիպումից մինչև մեր օրը վարչապետի Նիկոլ Փաշինյան ձեզ հետ եւս մեկ անգամ հանդիպեց, պարզաբանումներ ներկայացեք, որ դուք չհրաժարվեցիք այդ պաշտոններից, եթե կարելի ասել։ Ինչու դա չի հրապարակվել, չի ներկայացվել հանրությանը, դա դնենք մի կողմ մի ուրիշ ասել, որ պես ներկայացվել շատ տարբեր զանգվածների և տարբեր մենք համարում, որ հայրային կորտել կարևոր դեպք ստանդարտ վիճակ չէ։ Կանգնացեք էքսիստենցիալ խնդրի առաջ, կապիտալացիան չի ավարտվում խնդիրները, դա խնդիրների սկիզբն է կարծիքով, եւ մենք ունենք բազմաթիվ անվտանգության մակարդակներ, որոնք գնալով խորանում են, այսինքն անկախ են, եւ ոնց որ մենք այդ արագությունը ավարտում ենք, որպեսզի մենք դուրս գանք առանց կոնսոլիդացված վիճակի Հայաստանի հետ հնարավոր չէ։ Մենք տեսնում ենք, որ այսօր բոլոր գրեթե լուրջ կարևորագույն հաստատությունները դա եկեղեցի, դա նախագահից, Այս ներողություն դա պատկերացում է, թե հստակ պահանջ Հայաստանում եւ Սփյուռքում չկա որևէ լուրջ ինստիտուտ հիմնարար կառույց, որը չի պահանջել ներողություն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը Մայրաթոր Սուրբ Էջմիածին, Մեծիտանենկի Լիքոր կաթողիկոսություն, ավանդական կուսակցություններ, բարեգործական, բարեսիրական միություններ, գիտակրթական ամբողջ հանրույթը գրեթե։ Սա չեն կարող ասել, որ բոլորը, բայց կարող ասել, որ քրիտիկական զանգվածը կա։ Այո, մեծամասնություն։ Եթե մենք դուրս գանք այս իրավիճակից, որ մենք պարտավոր ենք կոնսոլիդացիա ռեսուրսների, մարդների և ֆինանսական եւ արտեսակի հնարավոր չէ իրավիճակը։ Նշանակում է, որ եթե այսպես շարունակվի, մենք դատապարտված ենք եւ անկողների ավելի փոքր 2021 թվականին։ Հանրային խորհրդին ով է աջակցում այս հարցում, պարոն Մկրտչյան։ Հանրային խորհրդին նախ հստակեցնենք, սա հանրային խորհրդի փոքր հատվածի դիրքորոշումն է, այնինչ ասում եք, թե ամբողջությամբ։ Չէ, այս պահին հանրային խորհրդի ամբողջական դիրքորոշում չեն կարող արտահայտել, որպես հանրային խորհրդի անդամ ներկայացուցիչ ենք այս պահին հանդես գալի, բայց ես ինքս առիթ եմ ունեցել հանդիպելու կառավարության ղեկավարի հետ եւ բարձրացրել ենք սոցիալական, տնտեսական, քաղաքական ենք ռիզիկները, որ մեզ տանում են անդունդը եւ հարց ենք դրել, պահանջ ենք ներկայացրել, որ այս տեմպով շարունակելու դեպքում մենք գնում ենք ել ավելի մեծ խնդիրների։ Լուծման ճանապարհը ես ավելին ասեմ, մենք նույնիսկ բարձրացրեցինք այն հարցը, որ քաղաքական այս բևեռացումը, որ մեր հասարակության մեջ տեղի ունենում, տանելու է քաղաքական կոնֆլիկտի, այսինքն նայելով գործողություններ, որոնք անդրադառնալի կարող են ազդել նաև քաղաքացիների արյուն թափքի։ Այս պարագայում իշխանությունը որպես պատասխանատու, ինչպես նշվում է ժողովրդի կողմից ընտրված, պետք է դիտարկեն, որ այս հարցի շուրջ կոնսոլիդացիա է տիկնում։ Իշխանությունը, այսպես ասեմ, մեր քաղաքական եզրաբացության մեջ ընդունված զատնի չի դնում Նիկոլ Փաշինյանի այսօրվա ելույթը, դրա վառ վկայություններ, որ ինքը գնալու է մինչև վերջ, ավելին, ինքը նախատեսում է կառավարման կարգը Հայաստանում փոխել, իր վերընտրվելու շանսերը կամ հնարավորությունները այսպես ավելի մեծացնելով։ Դուք չեք կարծում, որ մենք հայտնվել ենք կազուսնի վիճակում, երկրի գլխավոր մարտահրավերը, անվտանգությունը, Հայաստանի հարավային դարպասի անվտանգությունը, Արցախի կարգավիճակը Նիկոլ Փաշինյանը տրանսֆորմացնում է եւ դարձյալ խոսույթ բերելով սև սպիտակ հնամաշ այդ եզրույթները առասարակ փորձում է մարդկանց մոլորեցնել։ Աբրահամ ջան, որպեսզի ձեր հարցին պատասխանենք, ուղղակի կարելի է քայլել այս պահին Երևանի փողոցներում։ Մենք Երևանի փողոցում հիմա տեսնում ենք երկու ծայրահեղ բևեռացված իրականություն։
Ավելին ուղղակի ուզում եմ հավելեմ, որ ինչ որ Հայաստանում է տեղի ունենում, անմիջական ազդեցություն է թողնում նաև մեր Սփյուռքին, որովհետև Սփյուռքը այսօր ազդակներ է սպասում Հայաստանի Հանրապետության թե կառավարության, թե ընդդիմության։ Ինչ ենք մենք որպես ազդակ ուղարկում։ Մենք այսօր տեսնում ենք, որ խնդիրները տարածաշրջանային այնքան են բարդացել, ներքաղաքականն այնքան է խորացել, որ արդեն քաղաքացիական ինչ որ պատերազմի նշույլներ ենք տեսնում, որը ամենացավալի կորուստը կարող է լինել, ամենացավալի վնասը կարող է տալ մեր ազգային միասնությանը։ Հանրային խորհրդում քննարկվում էր մեթոդներ, ինչպես կարող են գալ։ Հնչել են առաջարկներ, օրինակ հանրապետության նախագահը, ազգային միասնության կառավարության կամ համերաշխության կառավարության ձևավորումը։ Հիմա եւ իշխանական կողմին եւ ընդդիմությանը պետք է կոչ անել, որ այս իրավիճակը եթե չի տանում հանգուցալուծման, պետք է քննարկման ձևաչափը ընտրել, որովհետեւ մեր հարևան երկրները ուշով հետևում են Հայաստանի զարգացումներին, ավելին արդեն կոչ են անում, որպեսզի այս կամ այն կողմին չճնշեն։ Սա ինչ է նշանակում։ Սա ազդակ է մեզ մտածելու, գիտակցելու, ազգային պատասխանատվության խնդիր ունենալու։ Իմ խորին համոզման, որպես ՀՀ քաղաքացի, որպես հանրային խորհրդի անդամ, մեր կոչն է, հորդորն է, թե իշխանություններին, թե ընդդիմությանը գալ քննարկումների հարթակ։ Եթե այս փակուղի է տանում, այստեղ փակուղից ելքը պետք է լինի տրամաբանությունը։ Մեր ուզածը, մեր իշխանության եւ ընդդիմության որն է։ Ազգային մեր խնդիրների լուծումը, որոնք են մեր նպատակները։ Ես չեմ կարծում մեր նպատակները այս իրականությունն է։ Ներողություն, պարոն Մարաշլյան, հրաշալի նախաձեռնություն, ինչի մասին խոսվել է նաև դեռ նոյեմբերից հետո այս վիճակից դուրս գալու լուծումներ ելքեր փնտրելու առումով։ Հիմա ինչ վիճակ ունենք։ Հայաստանի վարչապետի աթոռը զբաղեցնող անձնավորություն, որի անվտանգային մոտեցումներին աջակցում են բացառապես Թուրքիան եւ Ադրբեջանը, ցավոք սրտի եւ ուրիշ ոչ ոք, եւ մարդ, որը իրեն հռչակել է բնականաբար վարչապետ եւ ասում է ես ունեմ լեգիտիմության բարձր տոկոս, որի խոսույթի թիրախում իր իսկ գլխավորած պետության անվտանգային ամենամեծ կառույցի եւ թիվ 1 զինվորականին թիրախում պահելն է, այսինքն հիմա խոսույթը անվտանգությունից տեղափոխվել է Օնիկ Գասպարյանին, թողնել պաշտոնում, թե հրաժարվել դեռ։ Այս պայմաններում նման երկխոսություն հնարավոր է թե ոչ։ Իսկ ասած անհետև առաջարկում են ժամանակին ցավոք սրտի Մարիասը իշխանությունը այդ ճանապարհով չգնաց, հիմա որոշ դժվար է, որտեղ Ռուբիկոնը անցած վիճակ է, ցավոք սրտի ասում, բայց ամեն դեպքում դերևս միշտ է, եթե ուշքի գան, եթե սկսեն գործել, եւ հասկանալ, որ մենք բոլորս մի նավակի մեջ ենք գտնվում, եւ բոլոր գործողությունները կարող են բոլորի համար ունենալ բացարձակ կատաստրոֆիկ հետևանքներ, որոնց պետք է նշել, այսպես է գնա ուղիղ 100 տարի առաջ 1920-21 թվականներին։ Այ մենք ոք իրավունք չունենք գտնել այդ ճանապարհին։ Եվ այդ իսկ պատճառով հիմա օրինակ արտիքսը շուտ էր անցել, բայց այս անգամ արդեն երկրորդ արտիքսն է, որտեղ արդեն վերջին հիմնական ինստիտուտը ում հետ արտադրական պետությունը պետք է հավերժ լինի, դա բանակն է եւ նախագահ ինստիտուտը, ցավոք սրտի տեսնում որտեղ բացարձակ եշտարդուց տարածայնություն է եւ պատերազմով, որտեղ դերս պատերազմի մեջ չգիտենք երբ է ավարտվելու, երկրի համար կատաստրոֆային։ Շատ բարի։ Փորձենք ամփոփել երկու վիճակ կամ երկու տարբերակ։ Հանրապետության նախագահը ստորագրում է Օնիկ Գասպարյանին ՀՀ զինված ուժեր գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատելու վարչապետի դիմումը կամ այսպես հրամանը, եթե կարելի ասել, եւ չի ստորագրում։ Երկու պարագաներում էլ մենք ունենում ենք կազուս վիճակ։ Վիճակը գնալով ավելի է սրվում։ Տվյալ դեպքում հանրային խորհուրդը, ինչպես ես քիչ առաջ նշեցի, անվտանգության այդ բացիկի դերը կատարելու առաքելությունը ինչպես է պատկերացնում։ Տեսեք, մենք անցած անգամ էլ երբ նիստը հրավիրեցինք, մեր խնդիրն էր, որպեսզի կոչով, քանի որ մենք խորհրդատվական մարմին ենք կառավարությանը, որը ներկայացնում է հասարակական տարբեր շերտերը, իսկ այսօր ձեզ մի բան էլ նշենք, որ մենք կարծես երկու ծայրահեղ բևեռներ ենք լսում, բայց կան հասարակության մեջ շատ սթափ գիտակցված մարդիկ, որոնք պատասխանատվությամբ գիտակցում են, որ երկիրը ծայրահեղ վիճակի առաջ է կանգնել եւ դրանց այդ զանգվածը շատ մեծ է, բայց եթե հանկարծ նրանցից մեկը փորձի խոսել այս կամ մյուս կողմի համար, դու կամ բնութագրվում ես իշխանության կողմնակից, կամ բնութագրվում ես ընդդիմության։
Իսկ եթե դու երկիրը ես սիրում ու երկրում ես ուզում ապագան պատկերացնել, այս դեպքում ինչ անել։ Շատ ծայրահեղ վիճակ է։ Մեր կոչը հետևյալն է։ Կոնկրետ ես իմ անունից կարող եմ խոսել, որ պետք է բոլոր կողմերին սթափության, պատասխանատվության գիտակցումը բարձրանա, որովհետև եթե կողմերից մեկը չի զիջում, առճակատումը տանում է քաղաքացիական։ Այդ չեք կարծում, որ տվյալ դեպքում իշխանությունը պիտի զիջի։ Ես զուտ որպես մասնագետ եմ ասում, որպես քաղաքագետ, կա օրինաչափություն։ Պարտվել ես, երկիրը տարել ես պատերազմի, տանուլ ես տվել, դու պիտի հեռանաս իշխանությունից, բայց իշխանություն որպես պատասխանատվության գիտակցող ինքը չպիտի գնա զիջման առաջին քայլը։ Ստեղծված իրավիճակում ամեն դեպքում ինչ եզրահանգման էլ գնա, պատասխանատվությունը փողոցում եւ ընդհանրապես երկրում բնականաբար իշխանությունների վրա է։ Ինչ պիտի անի իշխանությունը, պարոն Մարաշալյան։ Որ առաջ պետք է հրաժարվեր եւ հրաժարական տալ եւ ձևավորել այդ մեր ասած ազգային հակաճգնաժամային համազգայնության կառավարությունը։ Որտեղ առանց դրան այս տեսակի այս խորության ճգնաժամից դուրս հնարավորություն չի եղել, չկա եւ չի լինելու։ Այդ տարբերակ ուղղակի մենք չունենք եւ ուղղակի զամաշած համալի է, որ մենք հայտնվել ենք այսպես կոչված fail state կատեգորիայի մեջ, ձախողված պետության, հարյուրավոր տարիների պատմություն ունի եւ այս խայտառակ ձևի մենք այսպես շարունակում ենք գտնվել այդ խայտառակ վիճակում, որպես ազգ, որպես Պարոն Մկրտչյան, շատ կարճ խնդրում եմ, եզրափակում ենք հանրային խորհրդում որքան էլ տարատեսակ մեկնաբանություններ լինեն, երկրի վիճակի վերաբերյալ ստեղծված տարբեր կարծիքներ կամ մոտեցումներ լինեն, այդուհանդերձ բանակի ինստիտուտի նկատմամբ անվստահություն կա թե ոչ։ Բանակը ինձ թվում է, բանակը անձեռնամխելի պետք է լինի բոլորիս գիտակցություններից, անկախ նրանից իշխանության կրող ենք այս պահին թե ընդդիմության, բանակը մեր պետականության, մեր գիտակցման կարևորագույն սուրբ անկյունն է, որովհետև մենք վերջին պատերազմում էլ հասկացանք, մենք չենք պարտվել, մենք ձախողել ենք, մենք այդ գիտակցումը պետք է ունենանք։ Մեր անվտանգության երաշխիքը բանակն է ու բոլորը անկախ իրանց դիրքից պետք է զերծ մնան բանակին որևիցե մեկնաբանություններ տալու։ Բանակը մեր անվտանգության երաշխիքը եղել է եւ մնում է։ Շատ շնորհակալ եմ, հաջողություն եմ մաղթում ձեր առաքելության հարցում, գործում։ Հարգելի հեռուստադիտող, ես հյուրընկալել եմ հանրային խորհրդի անդամներից Վարդան Մարաշալյանին եւ Գևորգ Մկրտչյանին։ Պետք է ամփոփեմ օրը, եթե կարելի ասել, ինձ հատկացված ժամանակի մեջ փորձելով տեղավորվել։ Հանրապետության հրապարակում այսօր ընթանում էր Նիկոլ Փաշինյանի վարչապետի աթոռը զբաղեցնողի համակիրների հավաքը Բաղրամյան 19-ի դիմաց, ազգային ժողովի դիմաց Բաղրամյան պողոտայում ընդդիմության կամ հայրենիքի փրկության շարժման համակիրների ցույցը ընթանում է, նրանք շարունակում են պահանջել Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, հանրապետության հրապարակում էլ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ չի պատրաստվում հրաժարական տալ, ավելին պատրաստվում է առաջ գնալ եւ հոկտեմբերին հույսեր է փայփայում սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի միջոցով պետության կառավարման կարգը խորհրդարանականից դարձյալ փոխել կիսանախագահական կառավարման համակարգի եւ ամենայն հավանականությամբ հույս ունենալով, որ կընտրվի հպարտ քաղաքացիների կողմից պետության ղեկավար, այնինչ այստեղ Բաղրամյան պողոտայի վրա նրա վարկյան առաջ հեռացումը համարում են անհրաժեշտություն Հայաստանի եւ հայ ժողովրդի անվտանգության եւ պետական շահերից ելնելով։ Այսօրվա համար այսքանն էի նախատեսել, դուք դիտում եք երեկոյան լուրերը Աբրահամ Գասպարյանի հետ, կհանդիպենք վաղը արդեն նույն վերավանդական տաղավարից դուրս Բաղրամյան պողոտայի վրա նույն ժամին պինդ եղեք։